Աստվածաշնչից էլ մենք գիտենք, որ իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է, այսինքն բարոյականությունն, առաքինությունն է։ Եվ ինչպիսին է լինելու ըստ ձեզ մեր կրթական համակարգը, այդ կրթական համակարգի մեջ ինչ դեր է ունենալու եկեղեցին եւ հոգեվոր բարոյական կրթությունը մարդու, այսինքն մարդու ամբողջական ձևավորումը որպես քրիստոնյա բարոյական քաղաքացի եւ անհատ, որպես մարդ, հոգի, մարմին եւ միտք, ինչպիսին է լինելու, որ մենք նաեւ իմաստուն մարդիկ ունենանք, իմաստուն հասարակություն ունենանք եւ իմաստուն ղեկավարություն։ Կրթական համակարգը այլընտրանք է տալու բազայում, առաջի տարիներում երեխաները ուսումնասիրելու են իր հայրենաճանաչություն, հայրենիքի եկեղեցու պատմություն։ Եկեղեցու պատմությունը առաջին իսկ ամսվանից մենք այդ հարցը դնելու ենք, որ վերականգնվի, որովհետև դա մեծ փոփոխություն է բերել հայ հասարակության մեջ, երիտասարդների մեջ։ Եվ հայրենաճանաչություն, ինչ է հայրենաճանաչությունը։ Մինչև պատմություն առարկան ուսումնասիրելը հայրենասիրության հիմքը քո հայրենիքը ճանաչելն է։ Հայրը այնպեսի ազգ չեն, որ երեկ են առաջացել կամ ինչ որ խառնուրդի հետևանքով 100 տարի առաջ ինչ որ կոմունիստ լիդերը անունը դրել։ Հայրը այնպեսի ազգ են, որ իրապես երբ որ խորանում ես, անսահման խորանալու տեղ կա մեր պատմության մեջ։ Դու քո պատմության այնպեսի հարուստ պատմության ժառանգորդ ես, ու այդ մեկ-մեկ ես զարմանում եմ, որ հասկանում եմ, որ այս ամբողջ հարուստ պատմության ժառանգորդը ես եմ։ Հա, Դուք եք, այսինքն այսքան քիչ մարդ ու այս պատմության, որ պատմական բոլոր process-ներին տեսնում ես հայերի մասնակցությունը տարածաշրջանում Հյուսիսային Միջագետքից բռնած Արևմտյան Հայաստանից, Կիլիկիայից, Կապադովկիայից բոլոր շրջաններում մենք տեսնում ենք, թե ինչ մեծ ազդեցություն է թողել հայ ազգը, ինչ մշակութային ազդեցություն է թողել։ Հիմա գանք հայրենաճանաչությանը։ Հայրենաճանաչությունը դա քո հայրենիքի սահմանները, քո փոքր հայրենիքի անգամ սահմանները ճանաչելու, թե ինչ է արվել, որպեսզի դու հասնես այս օրվան, դա ճանաչելու ամենակարևոր առարկան է։ Երբ որ հայրենաճանաչությունը կա, հայրենաճանաչությունից է ստեղծվում հայրենասիրությունը։ Դու պետք է ճանաչես այն, ինչ սիրում ես։ Երբ որ մենք մեր հասարակությունը հասկանա, թե ինչի տեր ենք մենք, դա հեղափոխական նշանակություն կլինի հայերի համար որպես ազգ, որը այսքան դարերի ընթացքում, այսքան ճնշումների ընթացքում ամեն դեպքում պատվով հասել է այսօրը։